ուրախ եք, որ գյուղում այդ կամ մեզ տեխնիկա ունեք ու չեք կրում ունում խալխի հայատները, խալխի գյուղերը թե մեկ կոմբայն եք բերում, այս տրակտը իմ ջուրը կաշելի է, իմ գործը սարմ է, այն որ պիտի ես մի շապատ տեղը կանդեմ, թե ջուր եմ կաշում, հենա մի ժամում վերջացնում եմ, արխային, բայդ պիս այդ ամենալավում է։ Խոշորացված Տաթև համայնքի բնակիչները ճանապարհների սպասարկման աղբահանության և գյուղ տեխնիկայի վերազինման ծրագրի շրջանակներում ձեռքբերված 6 միավոր տեխնիկայի շահագործումից իրականացվող աշխատանքներից գոհ են, նշում են, որ թեև կարճ ժամանակ է անցել, սակայն որոշ ծառայությունների մատուցման որակը բավականին բարելավել է։ Աղբահանությունը լավացել է։ Շատ, հələ մի փողոցներ են, սուկա, սետկա չեն շփվում, տեղը իմանում են արդեն տապենք։ Ծրագրով նախատեսված 6 միավոր տեխնիկայի, ինչպես նաև 150 աղբամանների ձեռքբերումը և տեխնիկայի սպասարկման կանատեղի կառուցումն իրականացվել է ԱՄՆ կառավարության ֆինանսական աջակցությամբ, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության միջոցով։ Սյունիքի մարզի Տաթև համայնքի Շինուհայր կենտրոնում Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության և համայնքների զարգացման աջակցող միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները, այդ թվում ԱՄՆ ՄԶԳ Հայաստանյան առաքելության տնօրեն Դեբորա Գրիզերը, ծանոթացել են խոշորացված համայնքում իրականացվող ծրագրերի ընթացքին։ Մենք մեր գործընկերների հետ միասին սատարում ենք վարչատարածքային բարեփոխումները, գործընկերներն են GIZ-ը և Շվեյցարիայի զարգացման գործակալությունը, և մենք յուրաքանչյուրս ինչ-որ մի քանի համայնքի ենք օժանդակություն տրամադրում, այսինքն շվեյցարացիները մի քանի համայնքի, մենք և գերմանական զարգացման գործակալությունը մնացած համայնքներին, և գալիք մի քանի տարվա ընթացքում այս բարեփոխումները դեռ շարունակվելու են։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանն ընդգծում է, որ տեխնիկայի անհրաժեշտության առաջնահերթությունը համայնքի բնակիչներն են որոշել, ինչը թույլ է տալիս արձագանքել առաջնային խնդիրների լուծմանը։ Բնակիչների ցանկությամբ, բնակիչների մասնակցությամբ իրենց որոշմամբ որոշել են այս համապատասխան տեխնիկան, որը գյուղ տեխնիկա է, կոմունալ տեխնիկա է, աղբահանություն է, այս ամբողջ տեխնիկան ծառայելու է համայնքի շահերի համար, համայնքի բնակիչներին ծառայություններ մատուցելու համար։ Ուստի առիթից ստոկցվելով ես կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում ամերիկյան կառավարությանը, ամերիկյան ժողովրդին, USAID-ի կազմակերպությանը, որ աջակցել է մեր այս ռեֆորմին, որտեւ վարչատարածքային ռեֆորմը միշտ ցավոտ է և նման աջակցությունները շատ կարևոր են ու տեղին են։ Տեխնիկական միջոցները և սարքավորումներն օգտագործվում են Տաթև խոշորացված համայնքի փողոցային լուսավորության համակարգի ստեղծման ու համալրման, համայնքի աղբահանության համակարգի ձևավորման ու սպասարկման, ներհամայնքային ճանապարհների սպասարկման համակարգի ձևավորման, համայնքային տնտեսության պահպանման ու բարելավման նպատակով։